Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականների հերթական թողարկումներ Փարեզի Արևմտյան Հայաստանի հայերու փնիկ խորհրդարան Օգյուն Սամսաթի կորձով ժամանակավարելիության բանջ դինքի սպանության դատավարությունը կշարունակվի Քյութայինի մեջ հարգանքի դրու Կոմիտաս Վարդապետը Արևմտյան Հայաստանի զավակները Արթուրո Սարուխան Փերայ Մխիթարյան Թփրոցը Կոստաննո Բորիս Արտանս Գասցմրան Շունչը Գրնացաղը թվալորքով 29-ը անցկացվելու է Ադրբեջանի մեջ, որը արդահանման եկամուտների 55%-ը կստացվի նավթային ու գազային քոդա։ Ասպային, երբ ես կխոսեմ ցեզի հետ, հայացքը որպես փնիկ ժողովուրդ կենթարկվի ցեղասպանության, էթնիկ զտման եւ իր պատմական ու մշակութային ժառանգության նպատակային ոչնչացման։ Մենք առարեսվենք ոչ միայն սպանալիքներով ու վրեժխնդրության գործողություններով, այլև մարդկության դեմ հանցագործություններով։ Ուստի պետք է ուժեղացնել մեխանիզմները, որոնք թույլ կտան արձանագրել եւ կանխել այդ գործողությունները, որպեսզի ապահովենք փնիկ ժողովրդի ներկայացուցիչներու, անոնց ընտանիքներու, ընկերներու եւ իրավաբանական ներկայացուցիչներու անվտանգությունն ու պաշտպանությունը։ Միաժամանակ պետք է ապահովի նաեւ ժողովրդից եւ բոլոր փնիկ ժողովուրդներու անվտանգությունը։ Արևմտյան Հայաստանի հայերու խորհրդարանը Արևելյան Եվրոպայի, Կենտրոնական Ասիայի եւ Տրանսկովկասի տարածաշրջանը պաշտպանի հասարակարգը կոչ կնե այն տարածիլ ողջ փնիկ բնակչության վրա, քանի որ անոնք նույնպես կրնան վրեժխնդրության զոհ դառնալ։ Շնորհակալություն բարոն նախագահ Արմենակ Աբրահամյան։ Հրանտինքի սպանության գործով դատավարությունը, որը կընդգրկե 12 ամբաստանյա համանդրական գարկի խախտման մեղադրանքով շարունակվեցավ 14-րդ ծանր հանցագործություններու Թաթարանին մեջ։ Թաթականից դատաձգվեցավ մինչև 2025 թվական 10 հունվար։ Սամսաթը սպանության գործի մեջ ներգրավված է որպես գլխավոր մեղադրյալ, ազատ արձակում է ետք կմեղադրվի կազմակերպության շտաբ համակցելով, բայց աջակցելուն մեջ։ Նախորդ հատական նիստին դատախազությունը պահանջը թաթարեցնել գործը Օգյուն Սամսաթի եւ քանի այլ ամբաստանյալներու համար ժամանակավարելիության հիմքով իսկ որոշումների նկատմամբ բաժանմիջոց կիրառել։ Դատախազը ներկայացուցի մշտորդությունը, որ Սամսաթի եւ քանի այլ ամբաստանյալներու մեղադրանքները պետք է թաթարեցվեն ժամանակավարելիության պատճառով։ Սակայն անպահանջեց նաև Ալի Ֆուհադ, Ելմորեզ և Ռամզան Աքյուրեկ սահմանադրական գարկ խախտելու համոտ հադապարտվեն։ Տինքին ընտանիքին փաստաբաններն Էրար Հուլիադևեջին քննադատեցին դատախազության պահանջները ընդգծելով, որ բաժի մեղմացումը և ժամանակավարելիության ընդունումը չեն արդարացնել գործին իրականությունը։ Ամբաստանյալները իր հանդունջել, իր պաշտպանական խոսքի մեջ մեղադրեց ոստիկանության պատասխանատուները եւ ընդգծեց, որ ցանցագործությունը կանխելու հնարավորություններն անտեսված են։ Հաջորդ դատական նիստը տեղի կունենա 2025 թվական 10 հունվար ժամը 11:00-ին։ Քյութայի քաղաքին խորհրդի պատմական մշակութային ժառանգության և տեղական արժեքներու աշխատանքային խումբը 20 հոկտեմբեր կազմակերպեց Քյութայցի Կոմիտասը արվեստի տեսանկյունների միջոցառումը։ Անցկացվեցավ Քյութայի մշակույթի և արվեստի միության սրահին մեջ քաղաքապետարանի աջակցությամբ։ Կոմիտաս Վարդապետը ծնած է 1869 թվական Քյութային մեջ, աշխարհարչար երաժշտագետ է և իր կյանքին մասը անցած է հենց այս քաղաքին մեջ, որտեղ նա սկիզբ է առանձնացրել ստեղծագործական ուղին։ Միջոցառման նախաձեռնող խումբի ղեկավար Ահմեդ Սունալն նշեց. աշխարհարչար երաժշտագետ Կոմիտաս Վարդապետը իր ծննդավայրի մեջ Քյութայի արվեստի տեսանկյունի հիշատակը յուրահատուկ զգացողություն է։ Այսօր երբ աշխարհը պատված է պատերազմներով ու մարդկային ողբերգություններով, պետք է գնահատենք արվեստի միավորող ուժը և ցկտենք տարածիլ խաղաղության մշակույթը։ Արթուրո Սարուխան եղած է Մեքսիկայի տեսփան Միացյալ Նահանգներու մեջ, ներկայիս աշխատի Brookings ինստիտուտին մեջ, Հարավային Կալիֆոռնիայի համալսարանի հրավիրված պրոֆեսոր է։ Սարուխան ծնած է Մեքսիկայի մայրաքաղաքին մեջ, նախնին արմատներով Ռուսաստանն են, հոն ծնած է անոր պապը Արթուր Սարուխանյան։ Հորական տատը փրկված է հայոց ցեղասպանության փախչելով Հունաստան, ապա Վենետիկ, որտեղ հանդիպած է Սարուխանին բաբը։ Արթուրը հորական կողմեն հայ է, իսկ մորական կողմեն իսպանացի եւ կատալոնացի։ Նախագահ Ֆելիպե Կարդոնի կողմէ նշանակվելով տեսփան Սարուխան եղած է Մեքսիկայի գլխավոր դիվանագետն իր երկին հարևան եւ դուրևարին խոշորագույն գործընկեր պետության մեջ։ Փերայ Մխիթարյան Թփրոցը Կոստանդնոպոլսի մեջ ոչ միայն գրթության կենտրոն է եղած, այլև խորհրդանիշ հայոց մշակույթի պահպանման եւ զարգացման համար օդարության մեջ։ Հիմնադրված է 17-րդ դարի սկզբին Մխիթարյան միաբանության ջանքերով։ Այս կրթօջախը ունեցած է առանցքային դեր Կոստանդնոպոլսին հայ համայնքի կյանքին մեջ։ Թփրոցի նպատակն էր ապահովել հայ երիտասարդներին գրթությամբ, հայոց լեզվով, գրականությամբ և մշակույթով, պահպանելով հայության ինքնությունը օդար հողին մեջ։ Տարիներու ընթացքը Փերայ Մխիթարյան Թփրոցը դարձած էր գիտելիքի, հայոց դաստիարակության և գրթական ավանդույթներու գրող, աջակցելով մտավորականներու և ազգային գործիչներու սերունդին ձևավորմանը։ Արդահանի մեջ ասարտուն սկսավցյան առաջին փաթիլներու մեղմանկունով, որոնք իջտերև անձրևին թարմ հետքերը փոխարինեցին ծմրան ջերմակ սավանով։ Բնությունը ընկղմեց հավության համայր շպիտակության մեջությունը նուրջ ջերտով ծածկեց ծառերն ու փույսերը, վերածելով շրջակայքը քծմերային հեքիաթի։ Փաթաթի վայրերու մեջ սականություններ հետ բերեց դժվարություններ վայրի գենթայիներու համար, սնունդ գտնելու դժվարությունը յետք վարի ձերը ստիպված իջան մինչև գուրքեդին ապ սնունդին որոնումներով։ Արդանի աստապահովիչ տեսարանները ոչ միայն գվկային բնության ասահմակ եղեցկության մասին, այլև գիշեցություն, որ Ցմրան Սարուխանը միշտ իր հետ կբերի նոր փորձություններ։ COP20-ի գագաթնաժողովը մոտ է եւ այս անգամ անցկացվելու է Փաքվին մեջ։ Ակնկալելի է, որ հաջորդ ամիս մոտ 50,000 մարդ կուղափակվի միջոցառմանը մասնակցելու։ Հաշվի առնելով, որ Փաքվի արդահանման եկամուտների 95%-ը գստացին նավթեն ու գազեն, ադգռնած աղր թվալ կգրե կոդապարբերականը։ Փաքվի կառավարությունը ըստ երևույթին վճռականներ միջազգային իմիջը կլիմայի համաժողովն առաջ էկոլոգիացնելու հարցին մեջ, պարզապես քրակնելով եւ հանդարգելով դրակրողները, որոնք համարձակվին հետաքննել կոռուպցիան կլիմայական ոլորտին եւ իրենց երկրի մեջ մնապահպանական հանցագործությունները։ Անցյալ հունիսին Փաքվի արևմտյան շրջաններու բնակիչները սկսեցան ցույցեր կազմակերպել Սյոլդու գյուղի մոտակայքը գործող բրիտանական ոսկու հանքավայրեն թունավոր թափոններու բայստավորման առաջարկվող նոր ամփարին դեմ։ Փողոքի ակցիայի կազմակերպման համար ադրբեջանական ռեժիմը մեղադրած է նախարարմուտքը, ապա Ռուսաստանը։ Հանքավայրը, որը շահագործել է բրիտանական անգլաստամինիկ ընկերությունը, կօգտագործեցի անիտ ոսկի հիմնակարեն բաշխնելու համար, այնուհետև թափել թույնը, որ դեղացիներու գարծիքով կլվացազերծվի եւ իրենց հողի մեջ եւ քեդերու մեջ։ Հոդվածի շարունակությունը կրնակարդարվես անմիջիվ ինգայքը։ Այսօրվան համարյասքանը մացեք, բարյավ